դու գտնում եք Հարեն Խաղալ բայոգրաֆի ալիքում, այսօր խաղալու ենք Minecraft One Block, շաունակելու ենք, արդեն երկրորդ սերիան է։ Այսօր ես մենակցում եմ Դավիթն ա, ոնց որ միշտ բարև ձեզ ժողովուրդ ջան։ Ու ժող, այսօր կփորձենք փոխենք երկու ֆազա, որովհետև հետ խանգարում ես։ Արա խի ես քանդում ես, հավայ ունես։ Ես ոչ չունեմ։ Ժողովուրդ, ու դուք չեք մոռանում բանը, օգտագործեք ալիքին ու լայքերը դնեք։ Որ շուշուտ բաշտ ոչ չեմ, որ բաշտ թողեք նոր վիդեոները։ Այքում սարքեմ, լավ, նայ, հիմա մի հատ էսի սարքում եմ, ու դու ստուցանում սրանք ռադ ես անում, լավ, ինչը, նայ, այս էս բեջք եմ բարը, չէ, չի լեզա։ Ձեր հասան կիրկինը կքանդվի։ Կոնես, ստավի՞ ես կիրկին, ապրիշ։ Այսի կանդվում է, այսին կիրկին սատի։ Էհի։ Ուս կմա պիտի արդան սազան պետին, որտե միջա պիտեն սկսել։ Իկը փորել եմ։ Սկսանեմ։ Ես կանեմ, լավ։ Անվեկալ։ Արի, չկցեմ դուքը։ Մի վաշտյան։ Ոչ եմ հեսա։ Սենքով ջան հաջող։ Ես ես կանեմ։ Հա, փորի։ Լավա։ Ժող լավա ես ատաշիլ է ժանգնում։ Ես եմ ձերով կանդեմ, որ անկատ Կիրկես ծախսեմ։ Խելացի եմ ես ես խոսք։ Հատը գնա էնի փորի էլի պարա բեջ։ Գնա գնա։ Հարտոքոս։ Դա ինգա։ Ասի ժողքան ումիս պեջի տենց։ Ջորթես Էս ցակը թույնա որ կա։ Ես ու չնգամ, լստես։ Տակինս միամիտ քանդի չնգամ։ Երմոտը կգամ եմ ու հետ զոմբի։ Արա ի՞նչ թվա զոմբի է թփեցին։ Դեք ես շատ։ Հենել բունս։ Ուզի սպասիլը։ Արա չունեմ փշինից, հավայ։ Մաման կլադերման։ Ոչի շուտ կովենգա։ Հա ինչ։ Ես էլ հետո։ Կովենգա։ Հա։ Երկ։ Ուղիկ։ Այո, ժող ֆազան փոխում ենք, եթե Չէ։ Հենը փորսին դրես մեջը։ Դե հել վերև, արա հեսը կնգնես։ Չորդ նոր պազա եվ գնացինք, ձմերային պազա։ Հտակ չքիրա։ Դարդում պիտի որ լավ բարդ։ Ոնտոր ես կանես այս տեղքի գալ, իր որ ես դանը։ Ես կանդում։ Դու կարը պես։
Den är i Karajart. Jag vet inte om det är en person. Jag vet inte om det är en person. Jag Jag har bott i Kvamars gård sedan ett år och jag har bott i barnstarken. Nej, jag kan inte arbeta med mig, för jag måste gå med dig. Ja. Maar als ik het zo'n zin, ze wil of dan doen. Woedie! Laat Daniel. Het oro. Het is een geweldig kapper, iemand. Het heb ik niet in het oor. Ik ga niet. Het is kapper. Laat. Hallo, wat doe je van die? En eerst je van die. Hi, I'm Diego. Yes, I'm Diego. I'm gonna do a match. Beta's name. Okay, it's a good thing. But it's a middle of basketball, so that is not the end. Archie got me. Archie. Archie got me. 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 Det är väldigt kul. Det är inte så bra. Spassi. I dag bänna. Kring den vecha. Det är så. Kör den vecha. Tjöss. Gide, kör inte jag kapitel in. Kör jag så upp en lue. Այդ դամբում, ես կեզ չասիս տե չէ դնես ամպերությունը, այս տե։ Ովշում դի ես մեծացնեմ։ Ինչը։ Ինչ ես անում, ադեք։ Ելի տու։ Չկա։ Լիքում ենք։ Արդին որ սպանումինքին չատանում, ստեջում է, օրո, միստակ։ Դարես կանդի։ Սերջան։ Եթե ուզում եք սերիալ նկարել, արա մի վարկյան, ես ասիր դամբուլ դուս է կամ ջով, արդեպ ըհեն, լավ դու ես, արա համբալ եսի, կծի, շող արա լավ արա իստված կծեցի, այս տենք դինում, ես արկում ենք մեր լապատ կա, ուր այդ անտերը, Lapat, hansa. Ben men ste. Jag ska skriva. Alla vill se hur jag är. Så pechi. Och hon lavar jag har sen talat sig barnvis. Մենք ճարակ։ Իմա ես կան դեղալի կա խարադում է։ Իմա ես կան տարեսը գնեն ուրս տնգի։ Եթե տալըք կպոքրելի, կմեծասնես, էրկու բլոգ, նայ մի բլոգ բախը չողն, նոտ են իսկ կանգում ես, իյար կող չպենք ես, որ էրկը աջոլիս, դոգար, չիլը զաժող, լավա,
ever can you make sense how many clothes are pink? Oops, I can't call it something. How is Minecraft if you become a hero? Imagine if we had Venom was unfortunate. I was like, shout out to Mink and I'm going to hit. Ich kriege das hier. David Hilari ist in einem dicken Schrank. Das ist ein bisschen. Geht es jetzt? Dann kann man das auch. Was da ist? Ja. Ein Labertchen, ich hab mein Bursch nicht da. Ich bin ja jetzt gut durch in dem Fall. Ein Kuh. Hast du den gesetzt? Ich kann. Hast du den in den Wierpick? Kuppe ist ein Bursch. Ja, Jordan, ich weiß, dass er da geschieht, aber David mich happy. Ելի կարան սարքեն է պանդերներից։ Եգի մետ կես մեկ կրվան բլոգի ես աշխարվում, պախկվոցի խաղենք։ Լիկի ծար էր կանդեր բրավիկ ու պախկվոցի խաղենք։ Մա լավ կարսին բլուկը ծվր է։ Ինչարը։ Ուզում ես արում։ Սելի ես ուզում ես ասես։ Նես կցեն լավ է, ինչ կցեց։ Ոբշում չխապես։ Okay. Nein, wo war der Eitels kann und kann gönnis? Wo war der Eitels kann und kann gönnis? Du kannst ihn sich. Okay. Check. Oh, guck. Ey, die Frau guckt. Ich bin nicht.
Ինչ ես անում։ Ինչ ես անում։ Այ ապուշը ինչ ես սահավես դեզ։ Այս ապուշը։ Պայքում։ Դե աճի է, սիրեն դրել է է երեզը։ Սող, դե եղթում եմ է դեղ կալում է, իչվում է։ Ես չէ ալը։ Դա մա այդ ես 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 ավորում գա։ Ես եկի ավնի, որ ես չի չէ ժող տեսակ ունց տեղ տրամ ընդ է խելացի։ Է խելացի։ Այլ կենթանի չի գնում էդ մի հատն է։ Արո լավ որովում։ Ժող ուտում ձեզ չտանդրանցի, ժող ուտում են չուտ բարդացագվեք ու տարվավեր չասնենք 50, իշտը 100 է ուզում, բեց մտացեցի, որ դիմք շատ ան հնարի է, այդ դամբուլ, ինչ ես անում, արե ինչ ես անում, կար ուղա խպեմ, գիրեշ է, մեկիս մեկ, ես հիմա գիտես մտավ լավայի մեջ։ Ես իմ եկամ։ Հալը սրա դեմքին։ Տոշնիկո դեմքն է։ Արա բլոգներ էր անտավ մի շարի։ Արա լավ։ Ես եմ էրաբեց աշկիս։ Արա ջուր կաստև այմ որացելի։ Արա հետք այդ անասում բլոգները դնես, արա։ Սելացի երկու բրոնյակը ջարդում է։ Արա ինչ։ Դե խպե, հիմա ես տեկ այնած եմ, եկար խպեցիր։ Ժող միատ ստոպտա, մեսակ շահունակում ենք, ժողորդ է շահունակում ենք, նախ միատ ես լազուրիտը ծբխում ենք, հետո ես ենք ծբխում, հետո ես ենք ծբխում ենք, ծինագնդի կովերան լուրջ եմ ասում, ով հետ է շատ, մի մորացի, որ ես եմ բլոգ քանդով, արա մի մորացի, որ սի նուրոն ունեմ, ոյ կակնան, արա ժող կախեց, արա ժող ես ինչ հեղվ, հալավ դզվավ, Շող ես ինչ արնում մոտը։ Ուի, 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 ամերըմ։ Շող կախեց։ Իկ սիրան գնած մնգավը։
Նա, չես ջոգում որ հա։ Չգիտեմ, ես ես ստենցա որ կա։ Արա չէ։ Ապեր մոտից կախելա մենակ առաջա վազում։ Արա դեմ գիչ արա գելի ծմ։ Արա մի ծմ վելի արա։ Ինչ ես անում։ Արա էլ հիմա էլ զախ է այդում։ Տոլի աջ, հաչը ձախ։ Սել սկսելու եմ իան էթալ։ Արա այ անասուն։ Այ տավար։ Քանդել եմ, քանդելու ես ուսի։ Արա իմ մոտելի է դույն է։ Արա այդ եսի ալում։ Շող, ես էյան ես անպայման ուզում եմ տում սարքեմ, դե համար ես հիմա գնում տում սարքելու։ Մեսի քանդի այլ մոտ։ Այ համբալ։ Արա այ ապուր։ Ինքնասպան եղա։ Արա խիա մենակ առաջ է դու։ Ժող չգիտեմ ես ինչի ասենց, բայց որ իմացա, սելի մենակ առաջ է դալու։ Գիտես է իմ ժիլեզնի բանով, որ հեշտ է այսքանը քանդել։ Մի հատ եք դրել, արա խիա մենակ առաջ է թում, ըհը, սա ուրիշ։ Նաև սպասի եթե եմ տում սարքեմ։ Ժորջ ջան, խնդրում եմ էլի մատ դիզլայք դրեք Դավիթի համար։ Ուրան ասաց, քան դիզլայք հավաքեք։ Հալավ լայքերը դրեք։ Լա, Դավիթ, Դավիթ, հլ նայի։ Այո, ամնասուն, արեմ, արեմ, լա։ Բայց դու մի արա։ Ինչ կապ ունի դու չէի, դու արել ես, չէ։ Ատա ես կեզ խոպի դու ինձ կը ձիչ։ Լավ է, Օրջան, մի հատ Դավիթին, Դավիթ լսի, արամ, մի արա, արա, իմ աստ արա վիդյոյի մեջ, հիմա վիդյոն գնում ավ, ես կեզ վիդյոյի մեջ բան եմ բարվատվում։ Արա, ուրեմ եմ կիր կատում։ Արա, կիրկին չես կարում սարքես։ Արա, չխպես դրան։ Այ ապուր։ Ժորժան շարունակում ենք, նայեք, ուրեմն ախ քուն գնում է յորը։ Սենց։ Արա, բես ամ ձեր կյանք հատան բրթեցին գավ են մի ապը։
Արա չգիտեմ, արդեն ինչ են տալի ուտելու, հերիք հազազ դու է։ Այս լամ են թքում ավրենց։ Գիտես էդ ինչ ձևի խպատանում։ Հարայքուս է լոցում կախված է։ Ջող դավայ, դուք լայքերը դնում եք ու բաժանորդագրվում եք ալիքին, ես է ձեզի լիքը վիդյոներ եմ մատուցում։ Ող, մատուցող ռավ որ։ Ասմավ, մատուցող ռավ որ, իստումա դուք չեք լսում, որտև միք չէ հեռու անստաց, բացի էտ, ջող կը հերիքի, հերիքեց հալալա իրան։ Հերիքեց, եսի ամար տանջվ եմ տումս, հլարի եսի քանդի, հլարի մոտոս։ Դե դու նայի այս մասին, նայի արա, նայի։ Ինչ։ Տագի մասը, տագը։ Ինչ։ Նենց ասում անցոր։ Հայ, ուստե նայի, նայի արա, հր նայի։ Սումբյուկ, ալ այդ բացեցի դրա վեշերն ենք ես ծանի։ Կիր կայմ ուղան։ Վեր տաղվեր, տաղվեր սան։ Նե, ես իչ ձեներ անում ջող։ Հասում է հը։ Չող նայք, ախ, հանձեզի լավտան ձև եմ սովորասնում ձեր հետ։ Միատ հեն եմ վերև կրիշը սարք եմ ժող։ Հալալա ինձ առա։ Մատ ես կիրկ են սարք եմ, որոնդ է ավել որ բլոգները ծարդեն։ Շող ճան, իստում այս կրիշն է սարքենք ու վիդյոն բեր չած վեր։ Նայած իր բլոգը։ Սում է վան։ Արա ասում եմ հավ է, ասում եմ նայած ինչա բերում է, իր բլոգը բերում է վան բլոգը մերա։ Ինչքան պետ ունես դու։ Այոր ես իշ պարապ գործ եմ անում ես։ Մեր մի պիտի ստեշ արեմ իշ հայացի խաղը։ Ստիպված ավջիշտ։
Ach, guck. Sasinga. Schau, gut hat man jetzt. Wo ist mit der Schicht und Witz recht, schau? Ah, die Lava. Aha. Aha. Hala, angießt. Wieso bist du am Wanken? Hoffa, wohl. Wieso bist du am Wanken? Was ist Skelett in Jazzgram gepasst. Ich kann nur mal das erzählen, was bei dir gepasst. Lemon, Joch, Merz, Nachmerz. Danke, Ski. Lemon, Schenk, warum hast du das Kind? Den mit nun. Und mal gerade. Shorts schauen auf Gemenges. Und immer Nike. Es sind schon auf Kante, wollen sie da. Besser. Immer Nike, so. Merk. Es sind schon mehr raus, so. Schau, jetzt geht es in die Ermordung. Aber man kommt mit dem Gerät. Wo ich in die Messe schaue, wird gegangen, das ist gut. Ich gerät. Ich mit Porzen ist. War nicht akzeptiert. Hey! Was ist das? Was ist das? Was ist das? Was ist das? Tav nein, Champ Sarke. Ari nein. Es ist die Sache, wir sind auch nicht wachgepinkt, nein. Mengs Terminal, wir sind sehr gut mit der Ring gegangen, Mut. Was ist denn, wenn wir es gerade machen? Zehn. Ich esse einen Silber und das Ding. Da geht er. Yes. Nein. Nein, wohin kannst du das Sensor da, no? Nein. Wollt ihr wohl mit dem anderen Mittag warten, da? Einer muss. Kann man, ja? Ja. Mehr nicht mehr. Mehr kannst du auch jetzt immer. Ich kann nicht. Alle mir warten. Ist der Ballock ohne Wachse? Was hätte ich schon noch gesagt? Ich habe schon mit. Ich nehme mit dem Handball. Und jetzt ist es halt ein Schocken. Oder mehr auf Handballer.
Արա սանձրևը ոնց կդրեմ։ Ժորժան, եթե գիտեք անպայման կոմերում գրեք մի հատ պագոդա։ Ստերի հաշ, այսի։ Շո, էլ չի գալի, շո հիմա ինչքան ուզի կարա ապրի մեր ապերը։ Էլ չունեմ դդում, վախ, աչե ունեմ, թում է, թում։ Ney? Ney? Hui! Arapay. Yağ asını salam ki gayet. Ney? Vay, çi elim ara. Aha. Ese mer taza... Buna gündük. Salam. Ara, es lapat kapiti unanak sıra ama. Unay minç. So, gına gına. Luna iste. Hel gına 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 otuz. Es bana. Hui! Sinçi asınç. Չեմ անում, ընգրում եմ կանքալում։ Շորձը շառունակում ենք, ուրեմ նայք, այս վիդիով վերջացնում ենք այսքանում, ուրեմ այսօր ստացանք այս հրաշքին, մեկ էլ այսա տունը ծուշտամ, ուղակ ես մի շտավիթի ոպսում, այս ասս տունը, արդեն մյուս սերիան տունը լրիվ կվերջացնենք, այսինքն ինձ դուրա բանը սաղ կդնենք, այս կանդեմ սենց նորմալ տնակ, ու արդեն վեշերը կտեղափոխենք ստեղ, դուզեք ես ինչ հա, ինչ է, ա դրանով չփորես, մի փորի դրան, ջելեզնի, արայի ապուր, մի արարը պիտի ջելեզնի լինի, որ տամ ես է դրան, Չես ասեմ։ Չեմ, նամ։ Ժորսս դե այսօր այսքանը ձեր տեր Ռաֆին ու Դավիթը կհանդիպենք մյուս սերիաներում։